Ողջույն, ուրախ եմ ձեզ տեսնել իմ ալիքում։ Բաժանորդագրվեք իմ TikTok-յան ալիքին, ես ձեզ լիքը հետաքրքիր տեսանյութեր ցույց կտամ, ուրեմն մի շարժվել է, ուզում եմ ցույց տամ, ինչպես եմ ես երաժշտություն լսում, եթե հոգնել եք սովորական ռադիոյից կամ դիսկից, ուրեմն կարաք միացնեք Bluetooth, ամենամաչելի տարբերակը Bluetooth միացնելու, գնում եք ան այսպեսին լար, կլինի Mercedes, թե կլինի Chevrolet Cruze, մի ծերը լինում է AUX mini jack, իսկ մյուս ծերը USB, այստեղ Bluetooth-ն է տեղադրված, ցանկալի է որ ունենաք USB port, որի միջոցով կարողանաք միացնել, որը հոսանք կտա արդեն սարքին, upgrade կամ Bassus-ի ահան այս AUX to USB-ները, AUX to Bluetooth-երը ամենավորակյալներն են։ Հիմա ես այստեղ ունեմ AUX-ի ծակ, AUX-ի մուտք ունեմ, AUX-ի input-ից կմիացնեմ Mercedes-ի վրա, 211-ի վրա շատ է հանդիպում, որ երաժշտությունը ուզում եք լսեք Bluetooth-ով, այն մոդուլյատորները առնում եք շատ անորակ են, խշում են, ռադիոյի հաճախականությունը ունեն, իսկ այստեղ անմիջապես Bluetooth-ով է։ Նահան։ Ես միացրեցի, բանջիկը սիրում փակում եմ, բացում ենք բալանին, դնում ենք այստեղ AUX-ի վրա, նահան AUX-ի վրա է, հիմա այս մի հեռախոսով կկպնենք Bluetooth-ին, ահան ինձ մոտ upgrade 70601-ն է connect եղավ, հիմա օրինակի համար միացնեմ բարձր հնչեղությամբ online radio, եվ տեսնենք ինչպես կերկի, հիմա ձայն ենք տալիս, ավելի բարձր է երկում, քանց մոդուլյատորը ավելի որակով է երկում, առանց ավելորդ ծոնելի։ Ոչ մի ֆոն չկա, շատ նորմալ։ Փորձում եմ online radio-ի վրա, քանի որ YouTube-ը այդքան էլ բարձր չի հնչողությունը։ Monte Carlo տեսնեք ինչպես է երկում։ Ընդամենը 3-ից 5000 դրամ արժի նման Bluetooth-ից, AUX-ից Bluetooth մոդուլյատորը դուք էլ կարող եք ձեռք բերել, իսկ եթե տեսանյութը ձեզ դուր եկավ, անպայման բաժանորդագրվեք իմ TikTok-յան ալիքին, լիքը հետաքրքիր տեսանյութեր եմ պատրաստելու, շնորհակալություն, մի շնորհ հանդիպում։